յուրականի աշխատարանը հայտնի է աշխարհում օպտիկական աստղագիտության մեջ, բայց ռադիո աստղագիտությամբ իրանք նոր էին զբաղվում եւ գործիք չունեին, տելեսկոպ չունեին, եթե ինչ աստղագետ, եթե գործիք չունես։ Ուրեմն պետք էր մի հատ սկզբից լավ ռադիո տելեսկոպ ստեղծել, որ հետո ասել, թե ես ռադիո աստղագիտությամբ եմ զբաղվում։ Նա ստեղծեց անտենային տեսության եւ պրակտիկայի գիտական դպրոց եւ հիմնական գանձը, որը հաճախ կոչում են Արագածի Մարգարիտ, այս ռադիոօպտիկական դիտակը։ Ռեալիզացիան տևեց մոտ 30 տարի։ Ես որպես անտենաների մասնագետ կարող եմ ասել, որտեղ խախտված են անտենաների կառուցման էլեմենտար սկզբունքները։ Ակադեմիկոս Պարիս Հերունու ռադիոօպտիկական դիտակը, որ եզակի է իր տեսակով, տեղակայված է Արագածոտնի մարզի Օրգով և Տեղեր գյուղերի միջև։ Ռոդ 54-26-ը մեծ անտենա է, 54 մետր տրամագծով կիսագնդաձև հայելիով և դրան կցված և նույն առանցքով ուղված 26 մետր տրամագծով օպտիկական դիտակով։ Ավելի քան 30 տարի է դիտակը կոնսերվացված է եւ չի գործում։ Այսօր այն վերագործարկելու համար պայքար է մղում Հերունու Զարմուհին Արևիկ Սարգսյանը, որը նույնպես գիտությամբ է զբաղվում։ 2012-ից Արևիկը ռադիոդիտակի գիտական աշխատանքների պատասխանատուն չէ։ Այժմ դիտակը Չափագիտության ազգային ինստիտուտի վերահսկողության ներքո է։ Այնտեղ կարծում են, որ դիտակի վերականգնումն անհնար է եւ դա պարզապես հսկայական գումարի վատնում կլինի։ Ռադիոդիտակի վերականգնման համար, վերագործարկման համար կա թիմ մասնագիտական, կա միջազգային համագործակցության հսկայական հնարավորություն, կան նվիրատուներ, կան որոշ ներդրումներ կատարելու պատրաստ կազմակերպություններ։ Հերունու ազգային տիեզերական կենտրոն ծրագիրը ներկայացվել է Էկոնոմիկայի նախարարությանը։ Իդեպ այդ գործընթաց, այդ ծրագիրը հասել է արդեն քննարկման փոխվարչապետ Տիգրան Ավինյանի մոտ, եղել է հանդիպում եւ նախատեսվում է հետագայում էլի հանդիպում, սակայն այդ գործընթացի հետ զուգահեռ խոչընդոտող կողմ կա՝ Չափագիտության ազգային ինստիտուտի ղեկավարությունը։ 2015-ին այս հարցի շուրջ ձևավորվել է աշխատանքային խումբ, որը դիտակի վերագործարկման վերաբերյալ տվել է մասնագիտական եզրակացություն։ Դրա մեջ արձանագրված է, որ դիտակի շահագործման վիճակի բերելու համար անհրաժեշտ հսկայական միջոցներ ներդնելը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի գիտական և գիտատեխնիկական գործունեության համար հատկացվող միջոցներով անհնար է։ Այդ հանձնաժողովի անդամ Չափագիտության ազգային ինստիտուտի աշխատակից Նորայր Յոլչյանը, որը ներկա է եղել նաև դիտակի կառուցման աշխատանքներին, վստահեցնում է, որ դիտակը վերագործարկվելու խնդիր չունի, քանի որ այն երբևէ չի գործարկվել։ 1987-ին ավարտվել են շինարարական աշխատանքները, սակայն վերջնական շահագործման դիտակն այդպես էլ չի հանձնվել։ Ինքը հենց սկզբից նախագծվել է որպես ռադիոդիտակ, ավելին ասեմ, ոչ թե ռադիոդիտակ, այլ էտալոնային անտենա։ Հետագայում կառուցվելու ընթացքում հեղինակի կողմից որոշումը կայացվել իր վրա տեղադրել 26 մետր տրամագծով օպտիկական հայելին, սակայն դա եղել է զուտ հեղինակի որոշում, անտենայի կոնստրուկտորները, շինարարները, բոլոր այն մասը, օպտիկայի մասնագետները համարային, որ այդ երկու բանը իրար հետ անհամատեղելի երևույթներ են։ Տեխնիկական գիտությունների թեկնածու Հակոբ Հարությունյանը 1971-ից 78 թվականներին աշխատել է Հերունու ինստիտուտում։ Նա նույնպես պնդում է, որ սարքը երբևէ չի աշխատել եւ չի կարող աշխատել։ Ուրեմն եթե մենք վերցնում ենք վերջերս չինացիները, որ 500 մետրանոց անտենա դրեցին նորից սֆերայ այդտեղ եւ Այրեսիբոյի, կտեսնենք ամենամեծ սխալը, որ կիրառվել է Հերունու պրոյեկտներում։ Անտենայի խորությունը Գերունու մոտ, անտենայի խորությունը Գերունու պրոյեկտում կազմում է հավասարը դիամետրին 54 մետրի։ Այնինչ դա եւ Այրեսիբոյի եւ Չինականում կազմում է դիամետրի 1/5 մասը։ Եվ այդ բոլոր կոնստրուկցիաները, որ կան, դրանք աղավաղում են էլեկտրոնասական դաշտը, որը որոշում է անտենաների
հիմնական պարամետրը, դիագրաման ապարատուսի ուղղվածության դիագրաման։ Խնդրի ամենավերին օղակը էկոնոմիկայի նախարարությունը պատասխանելով Սիվիլնետի հարցմանը ասում է, որ դիտակի վերականգնման ծրագիրը ներկայացրած Հերունու ազգային տիեզերական կենտրոնը չի հանդիսանում եւ նախարարության կողմից չի կարող դիտարկվել որպես ներդրումային ծրագիր։ Սակայն ուսումնասիրվի դիտակի վերագործարկման ոլորտային եւ ենթակառուցվածքային զարգացման գործարար ծրագրի իրականացման հնարավորության հարցը։